Առաջին դպրոցի ծնողական մանկավարժական հանրույթի ու տնօրինության բողոքը դպրոցի պատին կից գազակարգավորիչ կայան տեղադրելու մասին գազամատակարար ընկերության որոշումն է։ Նման մի կայան դպրոցի պատի հարևանությամբ տեղադրել էին տարիներ առաջ, ասելով, որ ժամանակավոր է։ Այսօր փորձում են ավելացնել ևս մեկը, իր չափերով ավելի խոշոր ու ավելի մեծ տարածքներ սպասարկող ևս մեկ գազակարգավորիչ կայան։ Կայանը այստեղ է տեղափոխվում Պատվո Բլուր հուշահամալիրի տարածքից, որովհետև այն կառուցվում, բարեկարգվում ու մայիսի 9-ին հանձնվում է շահագործման։ Սրան ընդդիմանում է դպրոցի տնօրինությունը։ Բայց դա երեխի իրավունքի պաշտպանության եւ երեխի շահերի պաշտպանության խնդիր է։ Ես ուզում եմ, որ հստակ գիտենան, որ մինչև նախագծի փոփոխություն չկատարվի, ոչ մի բան թույլ չեք տա։ Ընտուք կգնան ծայրահեղակու միջոցների մինչև կհասնեք նախագահի, որտեղ այս բանից տեղյակ չէ, ոչ քաղաքապետը, ոչ մարզպետը։ Ընդամենը նախագիծ են գծել, գիծ են ցույց տվել, չեն ասել, որ դա դպրոց է, դպրոցի պատն է։ Նախագիծը հաստատողը գիտեք այդտեղ ինչ է ներկայացած, նախագիծ ասելով հասկանում ենք, գրեն, այստեղից էս ինչ բան է, այստեղից ինչ բան է, փողոց են գրել, հանեցողնան ու տերան փագող հատված։ Այն, որ գոյություն ունի գազակարգավորիչ կայան տեղադրելու նախագիծ, այս մասին հավաստում են թե սպասարկող ընկերությունից, թե դպրոցից, ու նախագիծը հաստատվել է նաև մարզի ու քաղաքի ղեկավարությունների կողմից։ Սակայն նախագծում հստակ ձևակերպում չկա, թե որտեղ է ավելի կոնկրետ տեղափոխվում կայանը, նշված է միայն փողոցի անունը, եւ ուրեմն դպրոցի տնօրինությունը պահանջում է հեռու տանել կայանը դպրոցի պատից։ Սա իրաց բաշխետն է, որտեղ գրված է, այս նորմատիվային չափերի սահմաններ կա այստեղ։ Գրված է, որ ինչ պայմանների դեպքում սա ոչ բնագելու տակ իրավունք ունեն եւ ոչ էլ որովհետեւ տեղ անպայման առնվազն պետք է արտադրական կամ ինչ որ անհատիկ ազատ տարածք։ Խնդրենք մենք բոլորին սա ազգաբնակության եւ կոնկրետ դպրոցում սովորող եւ աշակերտի եւ ծնողի եւ ուսուցչի անունից եմ խոսում։ Իրավունք չունենք անմիջապես պատդակ այդպեսի հզոր բես կատարել։ Դպրոցը ջեռուցող սեփական կաթսայատունն անգամ կառուցելու համար որպես տարածք ընտրեցին դպրոցից 5 մետր հեռավորությունը։ Այս դեպքում ինչու է գազակարգավորիչ կայանները տեղադրվում դպրոցին կից, ասում է տնօրենը ու պահանջում փաստաթղթային հիմնավորում։ Թող բերեն կնիկված ստորագրված մի փաստաթուղթ, որտեղ նշված է, որ կայան են կանգնեցնելու առաջին դպրոցի կից։ Ես էլ կլռեմ։ Պատվո Բլուրը սարքվելու մինչև մայիսի 9-ը։ Ինչի դա բայց վեցև ընդեղից տեղյակ է, թե 5 մետր առաջ է տարած շերպե տեղափոխված կամ մարզպետը։ Ոչ մեկը տեղյակ չէ, իրանք համար բոլորի անունից են խոսում։ Փաստաթուղթ, թուղթ կա կբաց, որ այդ թույլտվությունը կա, չկա նման բան։ Եթե որևէ նորմերի խախտում է լինի, ընդդուք մինչև դատարանով այդ տարածքներ կտամ։ Նշեմ, որ խնդրի պարզաբանման համար որպես պատասխանող կողմ զրուցեցինք նաև գազամատակարար ընկերության աշխատակիցների հետ։ Հեռախոսազրույցի վերջում ընկերությունից խոստացան խնդրին ցանկալի լուծում։ Գյումրու գազամատակարարման գրասենյակի ավագ ինժեներ Արամայից Բաղրամյանը ի պաշտոն է հայտարարեց. նոր կարգավորիչ կայան չենք տեղադրի առաջին դպրոցի պատին կից։ Դրա համար կընտրվի ավելի հարմար մեկ ուրիշ վայր։ Քրիստինա Մկրտչյան, Տիգրան Կասաբյան, Գալա Նյուս։